Ադրբեջանի ժամանակակից ռուսական զենքի խոշոր խմբականակի վաճառքի թեման շարունակում է մնալ ինչպես քաղաքագետների, այնպես էլ հայ հասարակության ուշադրության և քննարկումների կենտրոնում։ Ռազմավարական դաշնակցի կողմից ագրեսիվ նկարտումներ ունեցող թշնամուն զենքի մատակարարումը բնականաբար մտահոգության տեղիք է տալիս։ Փորձագիտական գնահատականներն այս արցում միանշանակ չեն։ Այսպես, քաղաքագետ Սերգեյ Մինասյանի կարծիքով Ռուսաստանը հասկանում է, որ ստիպված է պահպանել Հայաստանի և Ադրբեջանի միջև ռազմատեխնիկական հավասարակշռությունը, և դա շատ պարզ կերպով է արվում երկու երկրների զենք մատակարարելով։ Մինասյանը գտնում է, որ տարածաշրջանում ռազմական գործողությունների հավանականությունը դժվար թե ինչ-որ առումով ավելացած լինի, սակայն կան նաև այնպիսի մեկնաբանություններ, որոնք անհամատեղել են համարում ռազմավարական դաշնակցությունն ու Ռուսաստանի նման գործելակերպը։ Դիտակետի վերջին ծրագրերում մեր զրուցակիցներին առաջարկել ենք արտահայտվել այդ խնդրի վերաբերյալ։ Նույն հարցից սկսեցինք նաև մեր զրույցը հայ հեղափոխական դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյանի հետ։ Ընդհանուր առմամբ առկա մտահոգությունները տեղին են, և կարծում եմ այդ մտահոգությունները ունեն իրենց թե նախադրյալները, թե նաև հիմքերը։ Նախ իմ կարծիքով հարցը պետք է բաժանել երկու մասի։ Մեկ տեսանկյունից զուտ Ադրբեջան և հայ-ադրբեջանական հարաբերությունների տեսանկյունից, և Ադրբեջանի կողմից անընդհատ ռազմական ուժի գերակշռություն ձերբերելու միտումները տարեստարի իր ռազմաբազան ավելի համալրելու, հարստացնելու և հայկական կողմի մոտ ավելի խուճապ առաջացնելու, ինչու չեն նաև հնարավոր ռազմական ագրեսիա վերսկսելու առումով, մյուս կողմից հայ-ռուսական հարաբերությունը և ռազմավարական դաշնակցի կողմից համապատասխան քայլերի ձեռնարկումը, որը մեկնաբանվում է տարբեր առումներով։ Ռուսական կողմը ոչ առաջին դեմքերի, ես թե այսպես կարող ենք ասել, մակարդակով փորձում է տարբեր առումներով որոշակիորեն բացատրություններ կամ մեկնաբանություններ տալ, զուտ այդ ամենը դիտարկելով ռուս-ադրբեջանական հարաբերությունների կամ նույնիսկ ինչքան էլ ցավալի լինի, պիտի բառը օգտագործենք նաև բիզնեսի մակարդակով։ Այնուհանդերձ մտահոգությունները պետք է ունենան նաև իրենց համապատասխան քայլերը։ Այդ մտահոգությունները թերևս զուտ մտահոգությունների կամ այսպես ասած տեսակետների արտահայտման մեջ չպետք է լինեն, այլ պետք է նաև ունենան գործնական քայլեր, իսկ այդ գործնական քայլերը բնականաբար պետք է կատարի Հայաստանի պաշտոնական իշխանությունները, և Հայաստանի պաշտոնական իշխանությունների կողմից այդ գործնական քայլերը պիտի ունենան իրենց համապատասխան արդյունքները։ Թերևս վերջին այդ ռազմական գործարքի արդյունքում մենք չտեսանք, գոնե հրապարակայինորեն չտեսանք որոշակիորեն անհանգստություն և որոշակի արդյունքներ, որոնք որ կարող են շոշափել լինել մեր համար։ Բայց կարծում եմ նաև հարց ունի մեկ այլ կողմ՝ Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների շրջանակներ, որ կարող է բնականաբար իր ազդեցությունը թողնել տարածաշրջանի, հատկապես հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Ադրբեջանում նախագահի ընտրությանն արդեն քիչ ժամանակ է մնում։ Կարծես թե ընդդիմությանը հաջողվում է միասնական թեկնածու առաջադրել իդեմս կինոյի գործիչ Ռուստամ Իբրահիմբեկովի։ Կարելի է սպասել ուժեղ մրցակցություն հոկտեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում, թե Ալիևյան կլանը կվերարտադրվի առանց լուրջ խնդիրների։ Վերջին հաշվով Ադրբեջանում իրադարձությունների զարգացման որ տարբերակն է մեզ առավել ձեռնտու։ Իհարկե, այս տարի նախագահական ընտրությունների տարի է թե Հայաստանում և թե Ադրբեջանում։ Որքանով փորձում ենք խորանալ Ադրբեջանի քաղաքական և պետական համակարգի մեջ, այնքանով ավելի համոզում ենք, որ Ադրբեջանում ստեղծված համակարգը դժվար թե որևէ փոփոխությունների ենթարկվի։ Այդ քաղաքական համակարգ ունի դեռևս իր ամուր հիմքերը, իր հենասյուները, թե ներքին առումով և թե նաև արտաքին առումով, և գոնե մեր տեսանկյունով դժվար թե Ադրբեջանում որոշակի տեղաշարժեր և փոփոխություններ իդեմս ընդդիմության միասնական թեկնածուի և Ալիևյան կլանի պարտության որոշակի բալանսի փոփոխություն լինի։ Այսինքն, մեր կարծիքով այս ընտրությունները արդեն կանխորոշված են։ Բայց մյուս կողմից կա նաև թե տարածաշրջանին, թե նաև աշխարհակահաղաղական լուրջ զարգացումներ, որոնք որ ենթադրելու հնարավորություն են ստեղծում մեզ նաև որոշակիորեն հույսեր պահպանելու Ադրբեջանում հնարավոր տեղաշարժերի։ Բայց նորից եմ ուզում շեշտել, կարծես թե այդ ամենը կանխորոշված են։ Բայց այդ զարգացումները ինչ որ տեղ ունեցան արաբական աշխարհում, ինչպիսի տեղաշարժեր տեղ ունեցան այնպիսի երկրներում, ինչպիսին
արաբական երկրներն են, որոնք ունեն նույնանման քաղաքական համակարգ, ինչ այսօր ունի Ադրբեջանը, ավելի կենտրոնացված իշխանություն, կլանային համակարգ եւ ներքին առումով միանման համակարգ, այդ ամենը տալիս են որոշակի հույսեր։ Եվ Ադրբեջանում տեղ ունեցած վերջին տեղաշարժերը, Ադրբեջանում տեղ ունեցած վերջին, այսպես ասած, ներքին բախումները, թալիշների եւ ազգային փոքրամասնությունների մոտ ինքնագիտակցության ավելի զարգացում եւ նաեւ դրսեւորումներ ու ուղղակի իմաստով տալիս են որոշակի հույսեր, բայց այս հույսերը իմ կարծիքով շատ աննշան են եւ այդ ընտրությունները իրենց կանխորոշվածությամբ կարծես թե արդեն լուրջ փոփոխությունների նշաններ չեն տալիս եւ որեւէ այսպես ասած պատգամներ այդ առումով ակնկալել կարծում եմ հնարավոր չէ։ Ինչ վերաբերում է հնարավոր ընտրությունների հնարավոր ազդեցությունը Հայաստանի եւ նաեւ Արցախի, բնականաբար այդ ամենը կարող ունենալ իրենց դերակատարությունը։ Թերևս քաղաքական համակարգում փոփոխությունները կարող են այլ ընթացք հաղորդել, բայց Ալիևի հավանական հաղթանակը դժվար թե որոշակի կամ լուրջ փոփոխությունների ենթարկի։ Այստեղ կան այլ հարցեր, որը որ կարող է կապված լինել տարածաշրջանային զարգացումների հետ, տարածաշրջանային զարգացումները թերևս վերջին կարևոր անցուդարձը, գոնե իմ տեսանկյունով դա Իրանում տեղի ունեցած նախագահական ընտրություններն են եւ նաեւ Թուրքիայում վերջերս ցավալված ներքին խմորումները, որոնք կարող են այս կամ այն առումով իրենց հնարավոր զարգացումների պարագայի նաեւ իրենց ազդեցությունը թողնել Կովկասի եւ մասնավորապես Ադրբեջանի եւ Հայաստանի ու հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Չնայած այն հանգամանքին, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների այցերը տարածաշրջան բավականին ինտենսիվ բնույթ են կրում, իսկ մեծ ուտնյակի գագաթնաժողովի շրջանակներում եռանախագահող երկրների նախագահները հանդես եկան արդեն թվով 5-րդ հայտարարությամբ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի վերակենդանացումը կարծես թե ձգձգվում է։ Իսկ ինչպես է գնահատում իմ զրուցակիցը բանակցային գործընթացի ներկա փուլը։ Կիսում է այն մոտեցումը, որ այս հակամարտության լուծումը առաջնահերթ տեղ չունի աշխարհի հզորների օրակարգում եւ նրանք բավարարված են ստատուս քվոյի պահպանմամբ։ Նախ ասել, որ հակամարտության լուծումը տեղ չունի, չեմ կարծում ճիշտ արտահայտությունը։ Հակամարտության լուծման տարբեր եղանակներ եւ տարբեր մեթոդներ առկա են եւ մենք հականատես ենք եղել հակամարտության այնպիսի լուծումների տարբերակների, որոնք մեր համար կարող են ընդունելներ, կարող են եւ ընդունելի չլինել։ Բայց հարցի սա մի կողմն է։ Մյուս կողմից բանակցային գործընթացի այսօրվա վիճակը, որ մենք բնութագրում ենք կամ նաև բոլոր կողմերը բնութագրում են, պես փակուղային, թերևս նաև կապված է քիչ առաջ ասած այն տեսակետի նախագահական ընտրությունների տարելնելու հանգամանքի հետ։ Բնականաբար նախագահական ընտրությունների ավարտից հետո Ադրբեջանն, ես նկատի ունեմ Ադրբեջանում նախագահական ընտրությունների ավարտը, որոշակի ակտիվություն ակնկալելի պետք է լինի։ Իսկ ինչ վերաբերում է համնախագահող երկրների հայտարարությունների, թերևս այդ հինգ հայտարարությունները իր բովանդակային եւ սկզբունքների առումով որևէ էական տարբերություն իրարից չեն կրում։ Նույնաբովանդակ հայտարարություններ թերևս ինչ որտեղ կարելի է նաեւ առանձնացնել Կազանի համապատասխան հանդիպում եւ այդ օրերի համապատասխան հայտարարությունը, բայց ընդհանրության մեջ այդ ամենը բոլորը նույնաբովանդակ են։ Այստեղ մենք պետք է հարցին մեկ այլ տեսանկյունից նայենք եւ փորձենք եւս մեկ անգամ անդրադառնալ Մադրիդյան սկզբունքներ կոչված ուրեմն ընդհանուր փաթեթին, որը ոչ մի ազգային կամ որոշակիորեն շահ մեր առումով չի կարող մեզ համար լինել։ Այդ իսկ առումով շատ կարևոր է այս փակուղային գործընթացի այդ վիճակից օգտվելով հանդերձ նոր սկզբունքների առաջադրումը, որի մասին նաև այսպես շատ թեթևակյորեն եւ հպանցիկ վերջին տարվա ընթացքում նաեւ փորձել են այս պատգամների ձևով փոխանցել նաեւ համախնախագահ երկրների ներկայացուցիչները։ Արդեն իսկ ակնհայտ է, որ անհրաժեշտ է նոր սկզբունքների որդեգրում։ Թերևս Ադրբեջանի ռազմական պոտենցիալի հզորացումը եւ Ադրբեջանի ռազմաբազայի հզորացման այդ միտումները նաեւ հակակշիռ են այդ ամենին եւ փորձ է
ճնշումներ գործադրել այդ ամենով հանդերձ նաև համանախագահող երկրներին, ռազմական բալասնի փոփոխություն, որ կարող է նաև ստատուս քվոյի փոփոխության ինչ-որ հիմքեր հանդիսանալու կամ վերջին հայտարարությունների ժամանակ ստատուս քվոյի իրավիճակի պահպանումը անընդունելի համարելը, արդեն իսկ հզոր երկրների լեզվով փոխանցված, բայց ընդհանուր առմամբ անհրաժեշտ են բանակցային գործընթացի նոր մոտեցումներ, որը կարող է ավելի մոտեցնել հարցի խաղաղ և վերջնական լուծմանը։ Արագորեն փոփոխվող տարածաշրջանում հատկապես փոքր ժողովուրդներն ունեն անվտանգության ապահովման նոր մարտահրավերներին դիմակայելու խնդիրներ։ Ինչպիսին պետք է լինի մեր պահվածքն այն դեպքում, երբ շատերը պնդում են, որ Հայաստանը ստիպված է լինելու հրաժարվել կոմպլիմենտար քաղաքականությունից և առավել հստակ կողմնորոշում ցուցաբերել դեպի Ռուսաստան կամ Արևմուտք։ Ի դեպ, Հայաստանի նախագահը վերջերս Լեհաստան կատարած այս ընթացքում ասել է, որ նա խնդրում է եվ-եվի, ոչ թե կամ-կամի սկզբունքը։ Ես ձեռնպահ պիտի մնամ եվ-եվի և կամ-կամի սկզբունքների մեկնաբանությունից և գնահատականներից, բայց այնուհանդերձ պիտի հարցս հիմնականում կամ իմ մեկնաբանությունը հիմնականում կառուցեմ իրոք փոքր ժողովրդների անվտանգության և փոքր ժողովրդների գոյության այդ սկզբունքի վրա։ Բնականաբար փոքր ժողովրդները պետք է ունենան իրենց հստակ ռազմավարությունը և մարտավարությունը, և անվտանգության հիմնախնդիրները գոնե այսօրվա առումով Հայաստանի և հայ ժողովրդի համար և ամբողջական հայ ժողովրդի համար սա օրակարգի և հիմնական խնդիրն է։ Այն հայեցակարգային մոտեցումները, որ բխում է մեր անվտանգության հիմնախնդիրներից և անվտանգության հայեցակարգից, մեզ թելադրում են, որ պետք է միշտ էլ վարվի կոմպլեմենտար քաղաքականություն։ Եվ թերևս պատմության դասերին ես չպիտի անդրադառնամ, ես պիտի նաև փորձեմ այդ ամենով հանդերձ ներկա օրերին անդրադառնալ։ Դժվար է Հայաստանը տեսնել Արևմուտքի կամ Հյուսիսի ուղղակիորեն գործակցության մեջ։ Ժամանակակից աշխարհի օրենքները և ժամանակակից քաղաքականության նորմերն են այդ ամենը թելադրում։ Իսկ ով եմ ես ասել, որ մենք չպիտքի ամենասերտ հարաբերություններ ունենանք հարևան Պարսկաստանի հետ։ Ես քիչ առաջ հանդրադարձա, որ Պարսկաստանում տեղ ունեցած իրադարձությունը կամ նախագահական ընտրությունները կարող են լուրջ խթան հանդիսանալ կամ կարող են լուրջ փոփոխություններ առաջացնել տարածաշրջանում, որի մեջ ներառված է նաև Հայաստանը, որի մեջ է նաև Արցախը։ Զարգացումները կարող են այլ տեղ տանել, և այդ իսկ առումով յուրաքանչյուր շրջան, յուրաքանչյուր ժամանակահատված ունի իր հստակ քաղաքական օրակարգ և քաղաքական առաջադրանքը։ Այդ իսկ առումով կարծում եմ Հայաստանը պետք է կարողանա երկու կողմերի հետ իր հստակ քայլերը կատարել և իր հստակ հարաբերությունները ստեղծել ու կարգավորել։ Այդ իսկ առումով բնական է Ռուսաստանը պետք է միանշանակ փորձի Հայաստանը տեսնել իր ընդհանուր քաղաքական իշխանության ներքո, որին նաև միտված են վերջին 10-15 տարիների ընթացքում կատարված հստակ քայլերը, մյուս կողմից Արևմուտքը իր կողմից փորձելու է, սա միանշանակ, բայց ուրիշ հարց է մեր մոտեցումները։ Դերևս ես պիտի ասեմ, մենք բավարարված չենք այն քաղաքական քայլերով, ինչ որ կատարվում է դժբախտաբար այսօրվա հայկական դիվանագիտության կողմից, բայց այնուհանդերձ պետք է լինել զգոն, պետք է լինել պատրաստական, որովհետև նորից եմ ուզում շեշտել, տարածաշրջանային և աշխարհաքաղաքական զարգացումները կարող են մեզ համար ստեղծել այնպիսի պայմաններ, որոնք որ կարող են լինել ճակատագրական։ Գոնե այս առումով պատմության դասերին մենք պետք է հետևենք, այստեղ պատմության դասերը մեզ համար շատ կարևոր են, թե վաղ միջնադարի, թե միջնադարի, թե նաև նորագույն պատմության ժամանակաշրջանի լուրջ պատմական դասերը։ Վերջին երկու տարում որոշակիորեն աճել են Արցախի միջազգային ճանաչման ուղղված ձեռնարկումները։ Չնայած Ադրբեջանի կողմից ստեղծվող արգելքներին և հակաքայլերին, Արցախը ժամանում քաղաքական գործիչներ տարբեր երկրներից։ Սակայն մենք դժվար թե բավարարված լինենք ճանաչման գործընթացի առկա տեմպերով։ Ծրագրի վերջում այդ առումով մեր առաջիկա անելիքների ու ռեսուրսների վերաբերյալ Դավիթ Իշխանյանի տեսակետը։ Գիտեք, քաղաքական պրոցեսներում շատ կարևոր տեղ ունի նաև ագրեսիվ քաղաքականությունը և ագրեսիվության դրսևորումը։ Եթե բանակցային գործընթացի առումով մենք գտնում ենք փակուղային վիճակում,
գոնե երկու կողմերի միջև երկխոսության եւ բանակցային գործընթացը չունի արդյունքներ, ապա դրան իհակակը շիր հայկական դիվանագիտությունը պետք է ակտիվացնի իր ջանքերը եւ վերջին տարիների կամ գուցե նաեւ վերջին տարվա ընթացքում արդեն նկատելի է հայկական դիվանագիտության այլընտրանքային տարբերակը, որ ուղղակիորեն առնչվում է բանակցային գործընթացին եւ կարող է իր ազդեցությունն ունենալ։ Դա Արցախի միջազգային ճանաչման գործընթացն է եւ այդ միջազգային ճանաչման գործընթացում մենք ունենք որոշակի հաջողություններ։ Իհարկե, ես կուզենայի հստակ ամրագրել, որ այդ հաջողությունների հիմնական գրավականը դա հայկական դիվանագիտության եւ նաեւ քաղաքական ուժերի, քաղաքական շրջանակների, այդում նաեւ հայդատի գրասենյակների ակտիվ համագործակցության արդյունքներն են։ Այստեղ լուրջ դերակատարություններ ունեն տարբեր երկրներում նաեւ Արցախի ներկայացությունները եւ համատեղ ջանքերի շնորհիվ հաջողում է մեզ այս կամ այն առումով Ամերիկայի Միացյալ Նահանգներում տարբեր նահանգների մակարդակով, Ավստրալիայում այլ նահանգի մակարդակով եւ որոշակիորեն ստեղծել ճանաչման առումով միտումներ եւ նախադրյալներ, որոնք դերևս չի կարելի համարել ամբողջական, բայց արդեն կան առաջին քայլերը, առաջին ծիլերը, արդեն իսկ միջազգային մակարդակով ճանաչված եւ ՄԱԿ-ի անդամ երկրներից մեկի հատուկ պատվիրակության այցելություն ես նկատի ունեմ Ուրուգվայի խորհրդային նախագահի գլխավորության պատվիրակության այցելություն Արցախ, ինքնին տալիս է մեզ այլ հնարավորություններ։ Արդեն այնպիսի երկրի, ինչպիսին Ֆրանսիան է, որ համարում է համանախագահող երկիր եւ Ֆրանսիայի պարլամենտականների այցելությունը, հաճախակի այցելությունը Արցախ եւ Ֆրանսիայի խորհրդանում ստեղծված Արցախի բարեկամների խումբի արկայությունը մեզ տալիս է այլ հնարավորություններ։ Կան հիմնականում միտումներ, բայց սրանք դեռևս բավարար չեն։ Եվ պետք է այդ ուղղությամբ, ես նորից եմ ուզում շեշտել, պետք է ագրեսիվ քաղաքականություն վարել։ Այս ագրեսիվությունը մեզ կարող է տալ հնարավորություններ եւ հույսեր միջազգային ճանաչման գործընթացում հաջողություններ արձանագրելու եւ ձեռք բերելու համար։ Իսկ միջազգային ասպարեզում մեր հաջողությունները ճանաչման գործընթացի առումով լուրջ հակակշիռ են բանակցային գործընթացի փակուղային վիճակում հայ-ադրբեջանական հարաբերությունների համար։ Թերևս գուցե նաեւ կա այս ամենի կողքին այլ քայլեր Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների վերսկսման, այսպես ասած, միտումները, որոնք կարող են խուճապային տրամադրություն ստեղծել հայկական դիվանագիտության համար, բայց մեզ համար այդ ամենը հաշվարկների եւ համապատասխան քայլերի խնդիր է։ Կարծում եմ մենք ունենք հնարավորություններ մյուս ոլորտում Ղարաբաղի ճանաչման գործընթացում հաջողություններ արձանագրելու։